Բանկային ու ներդրումային ոլորտների մասնագետների կարողությունների զարգացում, կառավարման ժամանակակից մոտեցումների ներդրում, մասնագիտական եվրոպական չափանիշների տեղայնացում։ Երևանի բիզնես դպրոցը և Հայաստանի բանկերի միությունն արդեն մեկ տարի իրականացնում են միջազգային չափանիշներին համապատասխանող մասնագիտական կրթական ծրագրեր։ Սա հնարավորություն է տալիս մեր Հայաստանում գտնվող մասնագետներին ստանալ միջազգային որակավորում առանց Հայաստանը լքելու։ Աշխատում ենք մեր Լյուքսեմբուրգի կոլեգաների հետ, մենք կազմակերպում ենք դասընթացները, Բանկերի միությունը, որը հանդիսանում է նաև ԵΦՊԱ Հայաստանը, կազմակերպում է քննությունները և սերտիֆիկատը, որակավորումը անմիջապես գալիս է Եվրոպայից։ Եվրոպական մասնաճյուղի կառավարիչ թեմայով վերապատրաստման դասընթացի մասնակիցներն համոզված են՝ ստացած գիտելիքներն ու հմտությունները կօգնեն ավելի արդյունավետ աշխատել հաճախորդների հետ, բարելավել վաճառքների կազմակերպումն ու թիմի կառավարումը, ուժեղացնել ռիսկերի վերահսկումն ու էթիկական մոտեցումները, ինչպես նաև բարձրացնել մասնաճյուղի շահութաբերությունը։ Որպես նորություն նշեմ, որ ստանդարտ դարձած մասնաճյուղի կառավարիչի որակավորման քննությունից տարբերվում է նրանով, որ բացի թվային նորմատիվային գիտելիքներից, այդ նոր դերը, որ նշեցի, մասնաճյուղի կառավարիչը ավելի միջազգային ստանդարտների հմտություններ ու գիտելիքներ է ստանում և ստանում է միջազգային ստանդարտների համապատասխան որակավորում, որը կօգնի ավելի այլ մեթոդներ, մոտեցումներ կիրառել աշխատանքում։ 2025-ի մայիսին Երևանի բիզնես դպրոցը դարձել է Եվրոպայից դուրս միակ կրթական հաստատությունը, որը ստացել է Եվրոպական ֆինանսական պլանավորման ասոցիացիայի հավատարմագրումը։ Դպրոցի ծրագրերով արդեն վերապատրաստվել է ավելի քան 200 մասնագետ։ Վահագն Ոսկանյանի խոսքով՝ սա վկայում է, որ Հայաստանում աճում է հետաքրքրությունը ֆինանսական կրթության նկատմամբ, ինչի շնորհիվ մասնագետներն ավելի մրցունակ են դառնում նաև միջազգային շուկայում։ Բավականին համապարփակ ծրագիր է։ Այնտեղ ներառում է թե լիդերշիպ, թե մասնաճյուղի եկամուտ ծախսեր, թե վաճառքների հմտություններ, տարբեր կառավարման մոտեցումներ, թե կարգավորումներ օրենսդրության հետ կապված։ Մենք երկար բանակցելու արդյունքում ԵΦՊԱ հետ եկանք այն բան, որ սա այդ նոր ծրագիր ամբողջությամբ և դա ադապտացրել ենք հատուկ հենց Հայաստանի բանկային համակարգի ռեալ կարիքներին։ Հայաստանի բանկային համակարգից վստահեցնում են՝ ոլորտը շատ արագ է փոփոխվում, մասնագետները պետք է մշտապես զարգացնեն իրենց գիտելիքներն ու հմտությունները, և հենց նման ծրագրերն են օգնում աշխատանքում ներդնել ժամանակակից մոտեցումներ։ Ծանոթացանք նաև եվրոպական շուկայում գործող նոր գործիքներին, մասնավորապես phygital տեխնոլոգիային, որն է ֆիզիկական և digital հարթակներում այդ երկուսի կիրառումը։ Հայաստանում մեր բանկային համակարգը շատ ակտիվ ձևով է զարգանում և կարծում եմ, որ ներկա պահին մենք, կարելի է ասել, չենք զիջում։ Մասնաճյուղի կառավարիչ ծրագրից բացի իրականացվում են նաև բնապահպանական, սոցիալական, կառավարման և եվրոպական ներդրումային փորձագետների վերապատրաստումներ։ Ծաղկանուշ Միրզոյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։